Կիսաբաց լուսամուտներից ներս կապարող մարդկային մտքեր յուրականչուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրիի TV1 Talk Show-ին։ 24-ամյա Կարեն Զախարյանը Ռուսաստանի Դաշնությունից վերադարձավ Հայաստան և փորձեց վերամիավորել իր ընտանիքը։ Նա մանկատնից վերադարձրեց կրտսեր եղբորը և հիմա ամեն ինչ անում է ընտանիք վերադարձնել նաև մորը։ Որտեղ է այսօր ընտանիքի մայրը և ինչ դժվարությունների միջով են այս ընտանիքում անցել երկու եղբայրներ, կիմանաք Երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Վերադարձի երազանքով կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք այսօր կիսաբաց լուսամուտներից ներս մեր առաջին հյուրը Կարեն Զախարյանն է։ Բարի երեկո Կարեն։ Եվ այսպես մենք այսօր էքսկուրս ենք կատարելու ձեր կյանքի ճանապարով, ես ուզում եմ սկսել մանկությունից։ Ինչ դες առաջինը հիշում մանկությունից, որն է առաջին տպավորությունը։ Հիշում եմ լավ բաները մանկությունից, վատ բաներ չեմ տեսել։ Ո՞ւմ ես հիշում հիմնականում այդ լավ պատմությունների մեջ։ Մայրիկիս։ Միայն մայրիկին։ Միայն մայրիկիս, տատիկիս եմ հիշում, որ մահացել էր հետո ընթացքում, երբ որ ես 4 տարեկան էի։ Իմ մանկությունը մայրիկիս հետ է անցկացվել, բայց արդեն մոտ 7 տարեկանում ես գնացել եմ Ռուսաստան։ Մորաքրոջ մոտ։ Մորաքրոջից մոտ։ Անապա։ Ահա։ Այստեղ չեմ եղել, հետո հետ եմ վերադարձել 18 տարեկանում, քանի որ արդեն պետքա գնայի ծառայելու եւ այլս, վերադառնալուց հայրենիք արդեն խնդիրներ առաջացավ իմ առողջականի հետ կապված։ Արի, խնդրում եմ կենտրոնանանք նաեւ այդ անապայի երկար տարիներին, 11 տարի մոտավորապես այնտեղ ես եղել։ Ինչու մայրիկը քեզ խնամքի հանձնեց Մորաքրոջը Կարինեին։ Քանի որ մենք էստեղ մի քիչ մաման արդեն չէր աշխատում, ման աշխատունակ էր, չէր կարում ինձ խնամեր, մորաքույրս եկել էր մեզ տեսնելու եւ տարան ինձ իրենց մոտ, ավելի լավ կլիներ, ասավ ուսումը ընդտեղ կավարտես։ Մորաքույրս ինձ շատ լավ ապահել, միչ այսօր էլ ինձ օգնում է եւ ինչ որ կարիքներ լինում է հաստատ օգտակար ամես լինում, քանի որ ինքն էլ ունի երկու թորնիկներ, որը ուսանող են։ Իսկ հայրիկի մասին տպավորությունները ուր են հիշողություններում։ Չկա։ Ընդհանրապես։ Ընդհանրապես, քանի որ ես իրեն չեմ էլ տեսել։ Ինչու՞։ Դա ինքը ունի հիմիկվադրությամբ, ես ինչքան գիտեմ, ունի ուրիշ ընտանիք, որտեղ երկու աղջիկ ունի, բայց իրենց հետ կապ ես вообще չեմ ունեցել։ Այդ պատմելով թե հարազատներից, թե ծանոթներից։ Հայրիկն ու մայրիկը օրինական ամուսիններ են եղել։ Այո։ Բաժանության պատճառը ո՞րն է եղել։ Այդ ես չեմ կարող ասել։ Իսկ հայրիկը ինչի՞ չի շփվել քո հետ։ Քանի որ ես էստեղ չեմ եղել, իսկ փոքր ժամանակ արդեն ուրիշ ընտանիք ունենալով շփում չենք ունեցել։ Դու փնտրել ես շփում հայրիկի հետ։ Չէ։ Ես իր հետ չեմ շփվել։ Ինչի՞, որովհետև մայրիկը, մորաքույրը, այսինքն մայրական կողմը, տատիկը, ում դու այդքան սիրել ես, միշտ հետ են պահել ինչ որ վատ բաներով պատմելով հայրիկի մասին, չէ՞, ոչ լավ լույսի ներքո ներկայացնելով։ Չէ, վատ բաներ իրա մասին չեն պատմել, ոչ էլ հետ են պահել։ Ինքը երևի չի ուզեցել շփվել շատ այդ նրանից։ Իսկ դու։ Ես ուզեցել եմ, իսկ ինչու ոչ, ուզեցել եմ իմ հայրսը։ Ինչ քայլեր ես օրինակ ձեռնարկել, չգիտեմ, ինչ որ մեկին խնդրել ես, ուզել ես, ման ես եկել։ Հեռախոսը համարն էլ եմ ունեցել մի քանի անգամ զանգանելուց հետո, ինքը ինձ ասեց՝ մի անհանգստացրա ինձ։ Ահա։ Այդ քանից հետո ես իրա հետ ինչ պետք է շփում ունենամ, դա արդեն։ Ո՞նց է եղել զանգը։ Բարև, բարև, ես քո տղան եմ, հա։ Չէ, զանգահարեցի, ասեցի Վազգենի հետ եմ խոսում, ուզեցի իր հետ հանդիպել, չասեցի ես ով եմ, չներկայացա։ Իսկ հետո այդ ընթացքում ինքը ինձ հետ զանգեց, ասեց Կարեն դու ես, դե արդեն խապելու բան չկար, ասեցի այո ես եմ։ Դրանից հետո ինքը արդեն չուզեցավ, ասավ մի զանգահար ինձ, քանի որ ես ունեմ ուրիշ ընտանիք։ Դա ո՞ր տարիքում։ Դա մոտ 1 տարի առաջ է։ Ահա, վերջերս։ Քանի որ ինքը չի ուզենում, ես արդեն չեմ կարող ստիպողական ինչ որ մեկին ստիպելով ես քեզ քո հետ ուզում եմ շփվել։ Ամբողջովին քո հետ համաձայն եմ, բայց մանուկ ժամանակ դու ներքուստ պիտի զգացածը լինես, չգիտեմ, կարոտ կամ ինչ որ մի բան, որ նույն ընկերոջդ ընտանիքում մայր կա, հայր կա, դու էլ երևի պիտի ուզենայիր։ Դա բոլորին մոտ էլ այդ զգացմունքը լինում է, բայց քանի որ ինքը չի եղել մեր հետ։ Բայց պատճառ չես ման եկել դու։ Պատճառ դե մամայից հարցնելով, մաման ասել է
կյանքի ճանապարհով իրար չենք հասկացել, ուրիշ տենց պատճառաբանություն չեմ։ Իսկ ուզես իմանաս պատճառը։ Ավելի ուշ հասակում էլ չես հարցրել, երբ որ ճիշտ է շատ հասոմի 15-16։ Այդ ժամանակ ես էստեղ չեմ եղել, մայրիկս էստեղ Հայաստանում է գտնվել, իսկ ես Ռուսաստանում։ Այդ վաղ արդեն մորաքրուչից ես ինչ պետք է հարցնեի, ինքը այդ պատասխանը կարող ինձ տալ։ Հայաստան երբ ես եկել։ 18 տարեկանում եմ եկել։ 2008-ին, այսինքն ես 4 տարվա ընթացքում քեզ որոպես արդեն կարելի է համարել հասուն, հա, մարդ։ Հավես տարվա ընթացքում փորձել ես էլի ճշտել ինչն է եղել այդ պատճառը, որ քո կյանքը այդպես է դասավորվել։ Որտե՞ղ սա միակ են պատճառներից, հա, որ դու ընդհանրապես մեղք չունես, որ իրանք միասին չեն ապրել։ Դա հասկանալի է, պրոստը ես որ հիմիկոադրության մայրիկից հարցնելու համար տենց չեմ էլ ուզեցել հարցնեմ, խի, որովհետև ինքը շատ վատ առողջության մեջ էր, երկրորդ կարգի հաշվանդամ ինսուլտ տարածքին, ես չեմ ուզեցել իրանից ինչ որ մի բան հարցնեմ, իմանալ ինչ է եղել, ինչ եղել, հաստատ իմ կարիքները ավելի ուրիշ բանի վրա եմ դրել, քանի որ եղբայր ունեմ Պուճուր, մանկատաններ ես վերցրել եմ իմ խնամքի տակ, հիմիկոադրությամբ իմ ցայտա գտնվում, այդ կարիքը չեմ ունեցել, որ հայրիկից հարցնեմ, քանի որ իմ համար արդեն ամեն ինչը բավականին հասկանալի է։ Եղբայրը քանի տարի է ապրում։ Արկածի ներերություն, գուցե ձեզ պարզապես մեր հյուրի դեմքը ծանոթ չի, բայց համոզված եմ, որ ժամանակ առաջ դուք բոլորը ցնցված էիք լրահոսում այն պատմությամբ, որ երեխան պարբերաբար փախուստի էր դիմում մանկատնից, դա Արևշատի պատմությունն է, ով եւ եղբայրն է, եւ Արևշատը փախնում էր մանկատնից հենց եղբոր համար եւ եղբոր կողքը լինելու համար, ու այո, հիմա եղբայրը 7 ամիս է արդեն, ինչ վերցել է իր խնամքի տակ 14 ամյա կրծեր եղբորը։ Դու երբ գնում էիր անապա մորաքրոջը մոտ ապրելու, այնտեղ մեծանալու, հա, մի քիչ ավելի թեթևացնելով մայրիկի հոգսը, Արևշատն արդեն լույս աշխարհ էր եկել ու 2 տարեկան էր։ Ձեր հայրերը տարբեր են։ Այո։ Ո՞վ է Արևշատի հայրը, մահացել է մոտ արդեն 5 տարի կլինի, որ մահացել է։ Ինքը շատ լավ մարդ էր, ես իր հետ ավելի իմ մանկությունս իր հետ եմ անցկացրել, քան ստե իմ հայրիկին տեսնելով, առողջական պահերով մտածել էր, հետո մահացավ, հետո Արևշատին արդեն վերադարձել են մեր մոտ Ռուսաստան։ Մայրիկդ ամուսին է որպես երկրորդ ընդունել Արևշատի հորը։ Քանի որ իրանք իրար նույն տեղն են աշխատել, մայրիկս այդ վաղ, մայրիկս այդ ինքը ապրել է մոտ 16 տարի այդ մարդը, ով մահացել է, ես իր հետ տենց ավելի շատ եմ շփվել, քան թե ինքը ինձ ավելի շատ հայրություն արեք, քան թե իմ սեփական հայրը։ Անունով էիր դիմում իրեն։ Չէ, ես հենց հայրիկ էի իրան ասում, հիմիկոադրությամբ ունի ինքը եւ 2 աղջիկ, որոնք հրազդանում են էլի ապրում, Արևշատի քույրերն են, բայց իրանք էլ մեծ քույրը շփվել է Արևշատի հետ, մի քանի անգամ եկել է մեր տուն, տեսել են, շփվել են, իսկ Պուճուր քույրը բավական դեմ է, չի ուզում շփում ունենալ եւ այլս, ասում են ինձ չի հետաքրքրում, ուրիշ մամայից է, ուրեմն մեր ախպերը չի։ Բարբերաբար փախուստի դիմաց 14 ամյա պատանին ընդամենը մի քանի րոպեից կիսաբաց լուսամուտների տաղավարում կպատմի փախուստների եւ այսօրվա իր ներկայի մասին։ Հեռու չգնաք։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են, ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV Հերուստանգերության պաշտոնական ալիքում։
Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Վերադարձի երազանքով Կիսաբաց լուսամուտներից ներ շնորհակալություն, որ ընտրել եք երկրի TV1 Talk Show-ն։ Մենք վերադառնալով հեռուստատեսային տաղավար, առաջին երգին հիշեցնում ենք ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այն ընտանիքերին, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք այս պահին տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ զանգահարեք թեժգից, եթե ունեք նյութական օգնություն +374 60 50 33 17։ Եվ այսպես մայրը եղբոր հետ որոշում են եւս տեղափոխվել Անապա։ Քանի որ այստեղ արդեն ոչ մեկ չի լինում, մենք մեր սեփական բնակարանը չունենալով մորակույրս կանչում է մեզ մոտ, քանի որ այնտեղ մորակույրս ունի սեփական իր բնակարանը եւ կարող է գործով ապահովել մայրիկիս, որ աշխատանք լիներ, ինչ որ մի ձև գոյատևեն, մայրս գալիս են այնտեղ, իսկ գալուց առաջ չէր ուզում, ինչի ճիշտն է, որ վերադառնային մեզ մոտ, հետո մի քանի տարիներ մնալուց հետո իրենք հետ վերադարձան Հայաստան, նրանից հետո արդեն մայրիկիս ինսուլտ էր արվածել, որ արդեն իրենք հետ էին վերադարձել։ Բայց դուք այդ մասին առողջական խնդիրների գլուխ բարձրացնելու մասին բավական ուշ եք իմանում։ Քանի որ մենք չենք ունենում հեռախոսակապ, իրենք չեն ունենում բջջային հեռախոս կամ եւ այլս, մենք իմանում ենք բարեկամներից, որ այդպեսի բան է եղել։ Ես մայրիկս մորակույրս գալիս է այստեղ, որ մորակրուչս ինչ որ մի բանով օգտակար լինի, այստեղ բժիշկները չեն կարողանում, առաջի կարգ են նշանակում, քանի որ շատ վատ առողջ է լինում, բարկաց հետո արդեն ոտքի է կանգնում, խնամում են աղանդավոր ինչ որ մարդիկ, կյանքի խոսք եկեղեցուց։ Այդ վաղ մայրս խնդրում է իրենց, որ Ալևշատին վերցնեն խնամքի տակ իրենց մոտ մի ժամանակ, որպեսի ինքը կարողանա կայունանալ, արդեն կվերցնի հետ։ Իմ գալուց առաջ արդեն նոր եմ ես այդ բանի մասին նոր եմ իմանում, որ իմ եղբայրը գտնում է ուրիշ ընտանիքում, արդեն որտեղ փոխել էին նույնիսկ նրա անունը։ Այո, ինչի էին ի դեպ անունը փոխել Արևշատից դարձրել Միքայել։ Իրանք ասում են, մենք մեր ընտանիքում բոլորի երեխաների անունը աստվածաշնչային անուններով ենք կոչում, իսկ Արևշատը չի ուզեցել, քանի որ ասել է իմ անունը այսպես է, իմ հայրս այսպես ասել, իմ մայրս որոշել են այս Արևշատ լինի, իսկ ինչու եք փոխում իմ անունը, իրենք ասել են, քանի որ մեր տանն էս ապրում, ուրեմն մեր ուզածով պետք է լինի։ Այդտեղ ինքը հաճախաբար ասել է, որ չեմ ուզում ձեզ հետ բնակվեմ, խնդրում եմ ինձ ուղարկեք Ռուսաստանի մեջ։ Պատճառը ո՞րն էր, որ ի վերջո առաջին հայացքից երևում է, որ հոգատար ընտանիք է եղել եւ փորձել է ընդամենը օգտակար լինել դժվարության մեջ հայտնված մի ընտանիքի կնոջ երեխայի, ով Արևշատը չի ինտեգրվել այդ ընտանիքի մեջ, չի կարողացել ստիպողական ինչ որ մեկին հայրիկ ասել կամ ինչ որ մեկին մամա ասել։ Պարտադրանք եղել է նման։ Պարտադրանքը, գիտեք ոնց, ես որի հետ էի վերադարձել, արդեն Արևշատի հետ շփվելուց նա իմ հետ էլ չէր շփվում, քանի որ իրեն միշտ ասում էին, չտեսնեմ իր հետ, մի գնա իր մոտ, մի հանդիպի, այդ մի գուցե Արևշատը կպատասխանի այդ հարցերին, ինչի։ Դուք առերես հանդիպում ունեցել եք Դավիթի, դա այն անձնավորությունն է, ում ընտանիքի մասին քիչ առաջ խոսում էին։ Այո։ Ինչ է եղել ձեր զրույցի թեման։ Շատ նորմալ տպավորություն թողեց այդ մարդը ինձ առաջի հայացքից, ոչ մի վատ բան, այսինքն ավելի լավն էի սպասում ես իրանից, բայց մի օրերից մի օր ինքը եկավ մեր տուն, երբ որ մայրս այդ վաղ ինձ հետ էր ապրում, եկավ մեր տուն, խնդրեց, որ մենք որդեգրություն տանք Արևշատին, ես էլ ասացի, որ մենք չենք կարող այդ անել, քանի որ այդ երեխան կարող է վաղ հասակում հասունանա եւ չուզենա ձեզ հետ ապրել, դա 1 կիլո ինչ որ կարտոֆիլ չէ, որ վերցնես, ասես լավ, սա քեզ, կամ ու տենց ոնց որ իմ ասածով տենց էլ լինի, էլի Արևշատը չուզենա իրանց հետ ապրել, անընդհատ կրկնելով, որ չեմ ուզում ձեզ հետ բնակվեմ, խնդրում եմ ինձ տարեք իմ եղբոր մոտ, այդ վաղ ասում են, չէ, պետք չի, դու
որոշում փորձում են ամեն տեսակ ամեն տեսակ հուսափեն, որ չգա ինքը իմ հետ, չհանդիպի։ Իսկ Արևշատին նույնիսկ հարցրել եմ, իսկ որ դու ուզել ես, իսկ ինչու որ ինձ տեսել ես, չես ասել, ասում են վախենում եմ, քանի որ կարող է ինձ պատժեին, նույնիսկ փակել են սենյակի մեջ, թողել են, գնացել են իրանք ինչ որտեղ երեխային մենակ տանը։ Այդքանով է պատիժները սահմանափակված եղել, թե գուցե Արևշատը պարզապես չի բարձրաձայնում։ Մի գուցե չի բարձրաձայնում, քանի որ նույնիսկ ձեզ, քանի որ մանկատանը ես առաջի անգամ մանկատնից իրան վերցրել էի մեկ շաբաթով տուն, ինքը դաժե այդ մանկատան ինչ որ բաները չէր պատմում ինձ, ինչա կատարվում այնտեղ, ոնց է, ինչ որ հարցեր էի ես իրան տալիս, ինքը ասում էր նորմալ է, բավականին շատ լավ է, իսկ հետո արդեն հեռախոսազանգի միջոցով ինքը լացելով պատմում էր, թե որ այնտեղ վատ են վերաբերվում մեծ ցաները, գմփուցիկներ եւ այլս, գիշերվա կեսին քնած ժամանակ երեխային։ Կարեն, ինձ մի բան անհասկանալի մնաց, եթե մորակույրդ եկավ անապայից այստեղ, որպեսզի որոշակի օրեն հոգտանի արդեն առողջական խնդիրներ ունեցող մորդ, ինչպես է ստացվում, որ մայրիկը տեղափոխվում է տուն ինտերնատ, եղբայրդ մանկատուն։ Քանի որ մորակույրս եկել էր մի քանի օրով, ինքը այնտեղ ունի ընտանիք, ունի աշխատանք, որը չէր կարող բավականին ժամանակ թողնել, ինքը մի քանի օրով էր այստեղ գտնվել, մոտ 3 օր, երբ որ ֆինանսապես օգնություն էր ցուցաբերել բժիշկներին, որ որպեսի խնամք լինի մամային, իսկ եղբորը չէր կարողացել վերցնել իր հետ, քանի որ պետությունը թույլատրություն չէր տալիս այդ խնամակալությունը եւ այլս միանգամից ձևակերպելու համար, Արևշատին չեն տարել միանգամից մանկատուն։ Այդ ընտանիքը, որը ուզեցել է իրեն վերցնել, միանգամից վերցրել է իր մոտ, մի մոտ 3-4 ամիս Արևշատը գտնվելուց հետո մանկատանը վերցրել են արդեն ընտանիք։ Որքան ժամանակ է եղել հենց կոնկրետ մանկատան խնամքի տակ, որտեղից անդադ փախուստ էր դիմում Արևշատը? Մեկ անգամ 8 տարեկանում է գտնվել այնտեղ, մոտ մի 3-4 ամիս, մեկ էլ այս վերջերս մի 6 ամիս դեռ գտնվել, որտեղ։ Եվ այդ 6 ամիսների ընթացքում էր, որը պարբերաբար փախուստներն էր եւ որը դարձավ լրատվական դաշտի ուշադրության առարկան։ Այդ 6 ամիսների ընթացքում, որ ինքը այնտեղ է եղել, ինքը, քանի որ ինքը մանկատանը չեն ինտեգրվում, չեր ուզում, խնդրում էր մանկատան տներինությանը, որ կազմակերպեմ, որ ես գամ իրեն վերցնեմ, պարոն Ալբանդյանը ասեց, որ թույլատրություն չկա նախարարությունի կողմից, պետք է ժամանակ սպասեք, այդ վաղը Արևշատը չէր կարողանում սպասել, անընդհատ այդ փախուստները ուզում էր գարտուն, մի քանի անգամ տալան մանկատուն, մի անգամ հետո հետ վերադարձրեցին, հետո հով հանձնեցին, քանի որ մանկատանը չէր ուզում մնալ, ինքը Ստիկյան ասեց, ես ուզում եմ հով գնալ, քանի որ եղբայրս կարողանում է գալ Երևան, հաճախակի գնալ, ինձ կտեսնի եւ այլս, ես էլ չեմ փախնի այդքան շատ կամբան, քանի որ գավառ շատ հեռու էր, չէի կարողանում գնայի գայի։ Ես ուզում եմ հիմա Արևշատին էլ մեր զրույցին մասնակից դարձնել ու նրան տաղավար հրավիրել։ Արևշատ Զախարյանին էլ դիմավորենք այստեղ։ Ողջույն։ Ողջույն։ Արևշատ, ի՞նչն էր պատճառը անդադ մանկատնից փախնելու։ Լավ չէին պահում ընդդեմ։ Ի՞նչ է կոնկրետ։ Ընդդեմ մեծերն էին իշխում։ Ահա։ Տարիքով նկատի ունես մեծերը, նույն մանկատան սաները։ Ընդդեմ Ալբանդյանը վեշնի մի հատ մեծ կար, իրան էր պաշտպանում, ասում է, եթե քեզ խփում, ուրեմն աղբուր պես է խփում։ Իսկ դասյարակները չէին խառնվում։ Չէ։ Ինչու՞։ Տնուրին իրան ավելի շատ էր սիրում, քան ստուր շանշակերտներին։ Ինչով էր պայմանավորված այդ սերը։ Չեմ։ Ինչի համար էր սիրում, ավելի խելացի էր, չգիտեմ, գուցե այլ որակներ ու արժանիքներ ուներ։ Ինքը բավական դպրոց չի գնացել, գնացելա, հետո գնացելա տնուրին, ասելա ուզում մանկատունս փոխեմ, տնուրին էլ ասելա մի փոխի, ես քո համար ամեն ինչ կանեմ, լավ կլինի, տենց նան ավելի շատ է սիրում։ Միայն սիրով էր պայմանավորված առավելությունները, թե այլ հանգամանքներ էլ կար, որով հասկանում էր, որ իրեն առավելություն տրված է։ Դասատուների նervեն են ներուտում, դասատուները լացելով այդում էին, ասում էին, ինքը իմ երկրորդ տղեն է, իրան բան չասեք։ Ինտենց ինքը ավելի էր արտոնիչ։ Այսինքն ընդամենը մի հոգին փոխում էր մի ամբողջ մանկատան տրամադրություն։
ու նա է պատճառ եղել, որ դու անընդհատ փախչել ես։ Եթե անկեղծ ուրիշ պատճառ չի եղել մանկատնից փախնելու համար։ Չէ։ Դու հիմա մի տեղ ես, որտեղ կարող ես լիարժեք ազատ լինել առանց վախենալու որևէ բանից։ Եղել է այլ բան։ Այո, երբ որ եղբայրս եկել է ինձ մոտ տեսակցության, ահա, պարոն Ալբենջան ասելա, արի քեզ գրկեմ եղբոր, գրկեմ աննապատ որպես բան խնամականություն, դու աղբուրդ հետ բավական շփում ունեցի, ես իրան ասում, ես չեմ ուզում որթե գրվեմ, ես իմ եղբորին մոտ եմ ուզում, ասելա դես բան անննար ենք չկարա քեզ բայ։ Իսկ ինչպես հայտնվեցիր Դավիթ հենց ընտանիքում։ Երբ որ մանկատանում են, նրանք եկան, ասացին, որ հայրիկը ես թույլատրություն ա տվել, որպեսզի քեզ խնամակալության վկանենք, երբ որ կլավանա, էլ ինքը կգա քեզի հետ կտանի։ Իսկ տվել էր մայրիկը նման թույլատրություն։ Ահա, որպես լավանա, գարելի տանի ինձ։ Ինչ տեսակ էր քո առօրյան պարոն Դավիթ հենց ընտանիքում։ Այդքան էլ լավ չէր։ Ինչն էր խնդիրը։ Երկու հատ երեխա ուներ, իմ մեկը տղա էր, մյուսը աղջիկ։ Ահա։ Երբ որ տղան կռի վերանում բակում, կամ ուրիշներին հայոյում են, ասում են, ինքը դες բան չի արի, դու ես իրան սովորեցրել, եւ իրա տեղը ինձ էին բանջում։ Քիչ առաջ եղբայրը տեստեղ բարձրաձայնում էր, որ ժամանակ առ ժամանակ ես փակում էին որոշակի տարածքում։ Դա ինչ էր, պատժում էին պարզապես, թե ուրիշ կանխարգելիչ միջոցառումներ էին։ Բանջում էին։ Նույն այդ հայոյանքների համար, որոնք իբր սովորացրել էիր։ Հա։ Հա։ Այլ պատճառներ չկային։ Ինչ էր մտնում քո առօրյայի մեջ, օրինակ ունեիր պարտականություն այդ ընտանիքում, դպրոց գնում էիր, կամ եթե չէիր գնում, ուր էիր գնում։ Դպրոց գնում էի։ Գիտեմ, որ ջուդոյի եւ դհոլի խմբակների ես գնացել։ Սիրով։ Հա։ Դուր էդ գալիս էր։ Ինչը դուր չէր գալի քեզ այդ ընտանիքում, եթե իրականում ամեն ինչ լավ էր, քեզ փորձում էին ապահովել, հնարավորինս քեզ համար հարազատ, ջերմ, հաճելի երևույթներով։ Իրանք երբ որ գնում էին հագուստ առնելու, ահա, առաջն իրանց էին առնում, հետո ասում էին, երբ որ տակը փող կմնա, նոր քեզ կառնենք։ Միայն դրա համար էիր նեղվում։ Չէ։ Էլ չէին թողում եղբորս հետ տեսնեին։ Ահա։ Պատժում էին։ Մյուս երկու երեխաները իրանց երեխաներն էր, թե էլի վերցրել էին։ Մեկը իր երեխաներ, մյուսն էլ որպես քույրը, այդ իր կնոջ քույրը չի ուզում ունենալ, նա ուզեցել էր այդ երեխայից ազատվել, նա ասել էր, մենք իրան կպահենք, որթե գրել էին իրան։ Շատ են վախացրել քեզ։ Այդքան էլ չէ։ Իսկ ինչքան։ Ասում են, եթե իր այդ տեսնենք, քեզ կպատժենք, վաշը դուրս չես իջնի դու։ Ես հասկանում եմ, մեր շփումը ավելի լավ կլինի։ Կարեն, կարող եմ խնդրել մյուս բազմոցին տեղափոխվես։ Ինչ է եղել։ Դեպք կարող ես նկարագրել ինձ։ Երբ որ ես նոր եի գնացել, իրանք մի շաբաթ իմ հետ լավ էին վերաբերվում, հետո մի քանի վախտ հետո ինձ բան ասում էին, դու ես մեղավոր, որ իմ երեխերքը դրսում կռիվ են անում։ Իսկ Աստուն շատ էին փորձում քեզ մոտեցնել։ Հա, բայց ես չի ուզում իրանց մոտ, իրանց հետ էի թայ, իրանք ինձ զորով էին տանում։ Ուր պիտի գնայիք։ Իրանց կյանքի խոս եկեղեցի։ Ներերություն պիտի քո բառը օգտագործեմ, հա, զորով ասելով նկատի ունես ստիպողաբար։ Օրինակ ինչ կարող էին անել ստիպողաբար, ինչ է նշանակում։ Անդդ ինձ ուզում ասում են, եթե չգնաս, ծես կուտես։ Եթե չէիր գնում ծեծում էին։ Հա։ Ով։ Իրամ բան Դավիթ։ Դավիթն էր ծեծում։ Խիստ մարդ էր։ Հա։ Իսկ հարցնում էր, օրինակ, ինչի ես հարվածում ինձ, ինչի ես ծեծում ինձ, ինչ որ բան փոխվելու է դրանից։ Կողքի շրջապատող մարդկանց ինչ որ մեկին պատմել ես, որ Դավիթ քեզ ծեծում էր։ Չէ։ Նույն Ալբանդյանին։ Ինչի՞ չես պատմել։ Միշտ բան Ալբանդյանի դեմ այդքան էլ չեմ շփում ունեցել։ Արևշատ, ինչ որ բանից վախենում ես։ Չէ։ Վստահ։ Հա։ Վարձով եք ապրում, Կարեն ջան, այսինքն տուն եք վարձել, միասին ապրում եք։ Ահա։ Լավ, հլա մի քանի հարցել քեզ գտամ, հիմա ես ուրեմն Արևշատ ջան, քեզ ասեմ, այն ինչ որ հիմա ասելու ես, ասա վստահ ու ոչ մեկից արդեն մի վախեցի, որովհետև հիմա արդեն քո աղբոր հետ ես ու ով էլ որ քեզ վախացրելա, դու էլ իրան չես տենալու։
արխային ասա, այն ինչ որ ստեղ հավաքվելա։ Երբ որ ես 5 տարի մնացի իրանց մոտ, ասեցի ուզում եմ գնամ իմ եղբայր մոտ, նրանք ասեցին ոչ։ Ու մի անգամ, երբ որ իր տղան Դանիելը, այդ գնում ենք իրանց տատիկի տուն, ինքը գողություն անդուցանում եւ մի ծեծաղտում։ Ինչ գողացավ։ Գումար։ Գումար։ Իմ ծեծաղտում ոնց են մեղքս կար, գնում եմ, ասում եմ, այդ փողը ես եմ գողացել, նրանք ինձ բաժում են, առավոտյան, երբ որ գնում են, ես այն տնից փախնում եմ, գնում եմ իմ բարեկամի մոտ, մորքրիս, իմանալով, որ կախպերիս ընդեղ կլնի, մի օր մնում եմ ընդեղ, իրանք գնում են, ձիման են գալի, երբ որ գտնում են, տանում են դեպի ոստիկանություն, եւ ընդեղ ինձ ասում են, եթե մի բան ասես, բան լավ չի նիկու համար։ Իսկ Դանիելի հետ հարաբերությունները ո՞նց էր։ Նորմալ է։ Եվս մեկ դաթար, որ ընթացքում մենք շունչ քաշենք եւ վերադառնանք կիսաբաց լուսամուտների տաղավար, հեռու չգնաք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Վերադարձի երազանքով կիսաբաց լուսամուտներից ներս։ Անխուսափելի է մեր վերադարձը տաղավար եւ մենք հենց դա էլ անում ենք, ծանոթացեք այսօրվա թեմային։ 24-ամյա Կարեն Զախարյանը Ռուսաստանի Դաշնությունից վերադարձավ Հայաստան եւ փորձեց վերամիավորել իր ընտանիքը։ Նա մանկատնից վերադարձրեց կրտսեր եղբորը եւ հիմա ամեն ինչ անում է ընտանիք վերադարձնել նաեւ մորը։ Որտեղ է այսօր ընտանիքի մայրը եւ ինչ դժվարությունների միջով են այս ընտանիքում անցել երկու եղբայրներ, կիմանաք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Վերադարձի երազանքով կիսաբաց լուսամուտներից ներս։ Կարեն, դու որոշակի ժամանակ նաև եղել ես ազատազրկված։ Այո։ Ինչու՞։ Կարիքների դրթված արել եմ այդ սխալը, որի համար պատժվել եմ ու հասկացել եմ, որ պետք չէ այդ կերպով շարունակել կյանքը, ավելի հեշտ կարողանալ։ Ինչ ես արել կոնկրետ։ Կողոպուտ շորթումի համար եմ դատապարտված եղել, ահա, որտեղ ինձ դատապարտել են 3.5 տարի, բայց ազատազրկվել եմ 1 տարի 2 ամիս, որտեղ հետո համաներմամբ դուրս եմ եկել։ Այդ վաղ արդեն մայրս գտնվում էր տուն ինտերնատում։ Մեր երազանքը այն է, որ ես ու եղբայրս կուզենայինք, որ մեր մայրիկը հետ վերադառնար մեզ հետ ապրել, բայց այսօրվա դրությամբ թե գումարային առումով, թե չունեմ։ Կարեն, դու շատ սահուն անցար թեմայից, բայց ես քեզ ստիպված եմ վերադարձնել։ Ինչի համար դատապարտվեցիր, ինձ դեպքը կպատմես։ Դեպքը, ասենք, գողություն է եղել, շորթումը դա։ Ումից ես գողացել։ Մեկ մարդուց։ Ծանոթ, անծանոթ։ Չէ, անծանոթ մարդ։ Ինչ ես գողացել։ Շորթում ու գողությունը դրանք տարբեր են, հապշտակության տեսակներից են, բայց շորթման մասին խոսեք, որը որակավորված է եղել։ Շորթում հերախոս եմ վերցրել, բաց այդ հապշտակությունը, դա ծորը մեկից վերցնես ու գնաս։ Այդ դեպքի համար ինձ դատապարտել են, էլի։ Դեպքը ճիշտ եմ նկարագրում, եթե ոչ, խնդրում եմ ուղղել ինձ։ Դու խնդրել ես անծանոթից հեռախոս, որպեսզի զանգարես, վերցրել ու փախել ես։ Դա հեռախոսի պատմությունը, իսկ ինչ պատմություն է կապված ոսկե զարդերի հետ։ Իսկ ոսկե զարդերի հետ կապված դա իմ ծանոթն է, որը ես խնդրել եմ իրենից որոշակի ժամանակով տալ դնեմ լոմբարդ, երբ որ իմացել են ծնողները, արդեն ուրիշ ձև են վավերագրել, իբր թե ես այդ միջոցով վերցրել եմ իրանից այդ ոսկե շղթան եւ տարել, հանձնել եմ լոմբարդին, բայց այդ տեսանկյունով չի եղել, ոնց որ ասած մենք ծանոթ լինենք մեկս մեկի հետ, խնդրանքով ինքը ինձ նույնպես դիմեր, հետո իմանային ընտանիքից ինչ որ անդամներ, արդեն այդ վաղ ոնց որ ուրիշ ձև վավերագրեին։ Ինչքան հաճախ եք մայրիկի հետ հանդիպում, որը գտնվում է Գյումրիի տուն ինտերնատում։ Մայրիկի հետ շատ հաճախակի չեն կարող հանդիպել, քանի որ ֆինանսական առումով
չեմ կարողանում համատեղ արևշատին պահել, մայրիկի մոտ հաճախական գնալ, լինում է ամսվա մեջ կարող է լինի, մեկ անգամ կարող է լինի, երկու անգամ, նայած ժամանակ։ Վերջին հանդիպումը երբ է տեղի ունեցել։ Ես ամիս հանդիպում։ Հիմա աշխատում ես ինչ-որ տեղ կարել։ Օրինական տեղ չեմ աշխատում։ Չէ, օրինական չէ, ասենք, բայց ինչ-որ մի տեղ աշխատում, որ գումար գա ձեռքդ։ Դե ամենօրյա աշխատանք չունեմ, ասենք, չէ։ Որը հերիքացնում է, ասենք, ձեր սնունդ, չգիտեմ, ասենք, տրանսպորտ ինչ-որ տեղա շարժվել մի քիչ։ Արևշատի դպրոցի կարիքները հոգալու եւ այլս է։ Հա, դու չի բաց չի թողում, չէ՞ դասերը այլևս։ Արևշատը շատ բավականին լավ է սովորում։ Շատերն են գովում, թե շատ շնորհակալություն դաժե տնօրենությանը, որ մեր հրազդան քաղաքում ամենտեղ գնացինք, դիմեցինք, որ Արևշատին ընդունեին դպրոց, այդ մի դպրոցի տնօրենը վերցրեց իրեն ու կամ մանավանդ, երբ որ քո տարեկիցները Արևշատ բոլոր 8-րդ դասանում են, դու դեռ 6-րդում ես։ Դա էլ գալիս է այդ ամենի չէ, այդ ընտանիքից, որտեղ ինքը խնամակալության տակ է եղել, քանի որ Արևշատը եղել է երկրորդ դասարանում, իրան վերցրել են, էլի նույնիսկ իրանց ուզենալով առաջի դասարանն են ստացրել, որ մենք ուզում ենք, որ դու մեր ձևով սովորես։ Այդ երեխան մնացել է տարիներով հետ արդեն Ոսմանից։ Շփում կա այսօր այդ ընտանիքի հետ։ Շփումը վերջի անգամ եղել է մոտ մի ամսու կես առաջ, քանի որ Արևշատը սովորում է նույն դպրոցում, որտեղ իր երեխաներն են այդտեղ սովորում, տնօրենությունից զանգահարեցին, ասացին, խնդրում են Կարեն ջան, գաս եղբորը տեղափոխենք մի ուրիշ դպրոց, քանի որ աղանդավոր ընտանիքները սկսել են իրենց երեխաներին հանել դպրոցից, ես ասացի, իսկ ի՞նչն է պատճառը։ Կա պատճառ ինչ որ վատապահում ծեծում է իրենց երեխաներին։ Չէ, ոչ մի բան չկա, սա նորմալ է։ Դավիթի հետ հանդիպելուց ասում եմ, Դավիթ, միգուցե քո կազմակերպված նա, դու ես այդպես անում, քանի որ գիտեմ այդ մարդկանց հետ դու ես մենակ շփվում, ինքը ինձ բացատրություն տվեց, իբր իր կինը վատ է տանում Արևշատին տեսնելով այդտեղ կարոտ եւ այլս, բայց Արևշատը դաժե շփում չի ուզում ունենա իրանց հետ, քանի որ այդ կինը թե փետեր է ջարդել իր վրեն, ինքն է վերցրել այդ երեխաներին, տարել է ուրիշ դպրոց։ Ինձ այս մտքիդ մեջ հատկապես մի բան, այսպես նույնիսկ այսպես վախեցեց, ինչ աշակում դպրոցի տնորենը հայտարարություն է անում, որ կրոնական կազմակերպությանը հարող տարբեր ընտանիքներ, ուզում եմ ճշտել թիվը քեզանից։ Թիվը հանում են երեխաներին դպրոցից, որովհետև այնտեղ է սովորում Արևշատը։ Քանի երեխայի մասն է խոսքը կամ քանի ընտանիքի։ Երևի 7-8 երեխաների մասին է խոսքը, բայց տնորենը, դաժե ինքը Ինստագրամ, ինձ երբ որ ես իր հետ զրուցեցի, ասաց, ես Արևշատին չեմ էլ ուզում, որ ինքը գնա, քանի որ Արևշատից վատ բան չեմ տեսել։ Բայց ճնշում կար միևնույն ժամանակ այդ ընտանիքների կողմից, այսինքն ուլտիմատում, հա, որքանով ես հասկանում եմ, կամ Արևշատը կամ մեր երեխաները։ Հա, բայց տնորենը ասել էր, ինձ համար մեկ է, ուզում եք տեղափոխեք, տեղափոխեք, Արևշատը սովորել է այստեղ, քանի որ ինքը վատ պատիժ չի ցույց տալ ինչ որ վատ բաներ, այլ վարքն էլ է շատ լավ, ինքը շատ խելացի երեխա է, թե դպրոցում, թե դպրոցից դուրս։ Հիմա երեխաները նույն դպրոցում են սովորում, թե հանեցին ի վերջո։ Իրանք հանել են, տեղափոխել են ուրիշ տեղ։ Ես կարծում եմ հետաքրքիր հարց է, որը պիտի կրթության եւ գիտության նախարարության ուշադրության տակ լինի եւ հատկապես նախարարի։ Մայրիկի հետ մենք ուզում էինք այսօր ձեզ հետ հանդիպում կազմակերպել, բայց ցավոք սրտի համապատասխան նախարարության համապատասխան բաժնի ղեկավարը դա նպատակահարմար չգտավ։ Ցավում եմ, բայց կուզեի, որպեսզի գոնե այստեղ եվս մեկ անգամ առիթ լիներ, որպեսզի դուք իրար հանդիպեիք։ Իդեպ մայրիկի առողջականը ինչ վիճակում է հիմա։ Մենք զրուցում ենք հիմա հեռախոսով զանգով ամենուր, բավականին ասում են լավ է հիմա ընթացվում։ Արևշատի պատմությունը այդ ընտանիքում ինձ համար մի քիչ մութ մնաց, եւ ես կարծում եմ, որ նրա հոգեվիճակի վրա ազդել է այնտեղ ապրելու ընթացքը, եւ ինչ որ մի բան կա, անշուշտ Արևշատ, դու ճիշտը չես ասում ես։ Դու այնպես ինչպես մտար այստեղ տաղավար, երևում է անգամ քո քայլվածքից։ Չեմ ուզում ինչ որ իմ ենթադրություններ անել, որովհետև կարծում եմ դու կասես մեզ ճիշտը։ Ճիշտ ասել եմ։ Լրիվ ես ասել։ Հա։
Մինչև դուք կկողմնորոշվեք, թե ինչ կերպ է Արևշատը մեզ մոտ արտահայտվելու և ինչ ինֆորմացիա տալու, ես հայտարարում եմ ևս մեկ դադար։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Երկրի TV1 Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են, ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Շնորհակալություն, որ ընտրել եք մեզ, սա Երկրի TV1 Talk Show-ն է, Կիսաբաց լուսամուտներից ներս եւս մեկ անգամ հիշեցնում եմ ձեզ, Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այս ստեղծել ենք, որպեսզի միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ զանգարեք թերթից +374 60 53 17։ Կարեն, այսօր որքան ես դու վաստակում եւ ինչ կերպես կարողանում ձեր կենցաղը կազմակերպել։ Դե աշխատանքից է կապված, որ կանչում են, ասում են, այսինչ գործը պետք է անվի, այդտեղ արդեն գումարը խոսեցվում է տեղում, այդ գումարով մենք տալիս ենք 15000 դրամ, ես կարողանում եմ այդ ամեն ինչը կազմակերպել, 15000 դրամ տալ տանվարդ, դե արդեն ընդեղ մնացած կարիքները, թե Արևշատին պայուսակի հարց, թե գրքերի գումար, այդ ամեն ինչը նենցա, որ զորավարության պետությունը կարողանում էր, միգուցե կարողանալ այդ ամեն ինչը չվերցնել մեզանից, բայց նույնպես մեզանից էլ են այդ վերցրել, քանի չգիտեմ 4500 դրամ եւ այլս, այդ մեր համար մեծ գումար է։ Կենցաղային հարցերը, ով է կանը հոգում։ Ես։ Լվացք, եփել, թափել։ Այո, ես։ Ամեն ինչ դու։ Դե Արևշատն էլ է պատրաստում ինչ որ բան, երբ որ մենակա տանը լինում, գուցե ես աշխատանքի եմ լինում, ինքը գա տեսնի տունը ինչ որ բան պատրաստա, չկա ինքն էլ իր համար կարողանում ան սարքել այդ ամենը։ Տարբերակ կա կամ հույս գոնե կա, որ մայրիկը կարող է վերադառնալ ընտանիք ինտերնատից։ Մենք շատ ենք ուզում, որ ինքը։ Բայց պատճառը ո՞րն է։ Պատճառը նա է, որ հիմնադրության բուժումները չեն վերջացրել։ Ահա։ Կբուժվի լիովին, կապակինվի, ասում են այդտեղից հետո դուրս կգրեն։ Գումարն է խնդիր, որ ուշա բուժվում մայրիկը, թե ժամանակա։ Չէ, գումարային առումով պետությունը հոգում է այդ ամեն ինչի համար։ Իմ ժամանակա պետք։ Ժամանակա պետք, կարանամ գոյատևեմ, քանի որ չունեմ ամենօրյա աշխատանք, որ այդ էի ուզում հարցնել, իսկ ամսվա կտրվածքով քանի օր ես աշխատում, ասենք, նույն ինչքան ես աշխատում հերիքացում։ 15 օր, հա, հերիքանում ա 15 օրվա մեջ կարանում եմ այդ ամեն հարցերը լուծել, բայց որ լիներ ամենօրյա աշխատանք, որ ես իմանայի, օրինակ ստանում եմ 100000 դրամ, այդ 100000 դրամով ես իմանայի արդեն ինչ պետք է անեմ, իսկ չիմանալով ես այսօր ինչքան կաշխատեմ եւ վաղը ինչքան կաշխատեմ, դա լույսի գումար է, դա տան վարձա, դա ջրի վարձն է եւ այլս, ես չեմ կարողանա, ուղղակի օրեն մայրիկիս թոշակն էլ այդքան էլ մեծ բավականին գումար չի, որ ասես կարողանանք այդ ամեն ինչը կազմակ կերպել եւ այլն։ Քանի տարեկան է ձեր մայրը։ 52։ Փորձել ես աշխատանքի տեղավորվես։ Պետականորեն չեմ կարում ընդունվեն, քանի որ հա փաստաթուղթ չունեմ։ Ինչն է հա փաստաթղթի խնդիրը։ Պաճառը բանում եմ վայն կոմատից, իբր թե կոմիսիաները լիովին չեմ վերջացրել, ես ԻՏՆ-ի չունեմ 1 երիկամ, իրենք ամեն 3 տարին 1 իրան փնտրում են։ Ինձ հասնում է թոշակ, որը ես պետկապետությունից թոշակ ստանամ։ Ես չունեմ փաստաթուղթ գոնե այդ թոշակով։ Մենք հասնում ա փարոս, որպես ես անկեղծ ասած նույնիսկ
ծիծաղը չկարողացա թաքցնել, թե որքան սուր ու ճիշտ արտահայտվեց երիտասարդը, որ իծնե չունենալով երիկամ, ամեն 3 տարին մեկ այնտեղ փնտրում են այդ երիկամը, գուցե կարող է երիկամը ծնվի տարիների ընթացքում։ Կարող է, հնարավոր է։ Չգիտես, իհարկե անհեթեթություն է, սա ոչ միայն զայրույթ է առաջացնում ու զարմանք։ Որ բժիշկն է ասում, որ չէ կարող ալինի 2 երիկամ մոտ ապագայում։ Ոչ մի բժիշկ չեն ասում, նույն ես տարբեր տեղեր եմ անցել կամիսաներ եւ նույն տարբեր տեղերում տվել են նույն տվյալները, որ մի 1 երիկամ է եւ դուք չեք կարող գնալ։ Լավ, եթե հրաշքների հավատանք ու ասենք ժամանակի ընթացքում, ասենք, հա, մի հատ երիկամ էլ ավելանա, երկրորդն էլ լինի, այս ընթացքում ժամանակավոր անձնագիր, փաստաթուղթ, ով ես, ինչ ես, ինչի համար ես այս երկրում ապրում, չպիտի լինի։ Համապատասխանաբար Հայաստանի Հանրապետության անձնագրի մասին օրենքին յուրաքանչյուր քաղաքացի կամավոր սկզբունքով կարող է ստանալ անձնագիր Հայաստանի Հանրապետության։ Քանի որ մեր այսօրվա հերոսը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին նաև հողային իրավունքով կարող է ստանալ, եւ տվյալ դեպքում Կարենը հայտնեց, որ 3 տարի ապրել է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն դա նշանակում է, որ ծնվել է Հայաստանի Հանրապետությունում։ Հետագայում հեռացել է Ռուսաստանի Դաշնություն, վերադարձը եղել է 18 տարեկան հասակում, եւ որքան հասկացա, համապատասխանաբար դեսպանատան աջակցությամբ եղել Հայաստանի հատումը։ Եկել է հայրենիք զինծառայության գնալու համար։ Այո, եկել է հայրենիք զինծառայության գնալու համար։ Տվյալ դեպքում դուք չեք դիմել որևէ պատկան մարմին, որովհետև համապատասխանաբար, ինչպես դուք տեղյակ պահեցիք, չի եղել գրավոր դիմում, որպիսի լինի գրավոր մերժում, որ այսօր մենք քննարկենք եւ ասենք, համապատասխան պատկան մարմինները կատարել են անօրինականություններ։ Հետևաբար դուք ունեք ծնդյան վկայական, դա իսկ նշանակում է, որ դուք կարող եք համապատասխան փաստաթուղթ տոպ ներկայանալ տարածքային անձնագրային եւ վիզաների վարչություն եւ գրեիք դիմում, որ խնդրում եմ ինձ տրամադրել անձնագիր։ Մինչեւ 16 տարեկան երեխաներին տրամադրվում է անձնագիրը 3 տարի ժամկետով, իսկ 16 տարեկան լրացած անձանց անձնագիրը տրամադրվում է 10 տարի ժամկետով։ Տվյալ դեպքում, եթե ձեզ արվել է մերժում բանավոր, դա անօրինական է, անհիմն, իսկ դուք այս պարագայում ունեք օրինական փաստաթուղթ, որ ձեզ լիարժեք իրավունք է տալիս, որպիսի դիմեք անձնագրային վարչություն եւ օրինական ճանապարհով ստանաք ձեր անձնագիրը։ Լիլիթ, մեր համագործակցության արդյունքում կարող ենք այս ամենը արագ կազմակերպել։ Այո, իհարկե, ես կխնդրեմ Կարենին այցելի Լիվաման միջազգային իրավաբանական գրասենյակ եւ անմիջապես աջակցություն կստանա ընկերության կողմից եւ կստանա իր անձը հաստատող փաստաթուղթը անձնագիրը։ Ուսամ ինչ որ մի բան դա կփոխի կյանքում, Տիկին Օրվելյան, լսում եմ ձեզ։ Ես ավելի շատ մտածում էի, ինչու է Կարենի եղբայրը այս վիճակում եւ աղանդավոր ընտանիքներում, այո, այսպես զոմբի անում են երեխաները։ Սա առաջին դեպքը չի, առաջին երեխան չի, առաջի զոհը չի այդ զոմբիացման, եւ փառք Աստծո, որ Կարենը եկել է, փառք Աստծո, որ եղբորը վերցրել է, միասին են ազատվել են այդ ճիրաններից։ Ես էլ եմ տեսնում, որ նա շատ բան չի ասում, չի ուզում ասել, թող չասի, իսկ Աստծո, կարևորը ապագան է, եւ տա Աստված նրանք երկուսն էլ առողջ լավ տղաներ են, ինձ թվում է նրանք կհաղթահարեն բոլոր դժվարությունները եւ ոտքի կկանգնեն։ Միգուցե եւ շատ ավելի ծանր է եղել նրա այդ ժամանակահատվածը, երբ նա ապրել է աղանդավորների ընտանիքում եւ կա հոգեբանի կարիքը, որպեսզի երեխան այդ ամբողջը մոռանա, միգուցե կամ արտահայտվի եւ դուրս գա։ Ես ավելի շատ գիտեք ինչի վրա եմ զարմացած, 7 ամիս առաջ այս պատմությունը բարձացրել էր մեծ աղմուկ եւ հանրապետության տարածքում չկար լրատվամիջոց, որը չհանրադարձավ։ Բացառությունը երևի միայն մենք էինք, մենք էլ սպասում էինք միջև բոլորը կանան, հետո մենք կանրադառնանք դրան։ 7 ամիսների ընթացքում էական որևէ տեղաշարժ չկա։ Ինչպես լուսաբանվել են, այնպես էլ հարգելի հրաճ, այսուհետ կլինի, հավատացած եղեք։ Իսկ մենք էլ բան հարցնեմ, լուսաբանվել են խնդիրները, թե չէ։ Իհարկե, հա, ամբողջովին։ Բայց տպավորություն է, որ
Միայն ես եւ մի քանի հոգի ենք լսել դրանց մասին։ Դե լավ, եթե գիտեք, ես մի երկու դիտարկում ունեմ, եթե գիտեք, կասեք ճիշտ եմ դիտարկել թե չէ, որովհետեւ կարող ես Լիլիթին խնդրեմ նաեւ այլ բանով զբաղվի, մի այլ գործով։ Կարեն, այն ինչ ինքը ཐակցնում ա, դու էլ գիտես, դու քիչ ես ասում։ Ես չգիտեմ ինչ ենք։ Հաստատ։ Ինքը ինչ որ կա, բավականին պատմում ա։ Միգուցե ձեզ մոտ չի ուզենում պատմել, բայց պատմեց այդ ամեն ինչ, ինչ ինքը ինձ պատմելը, այդ ամեն ինչ ձեզ մոտ էլ պատմեց։ Լավ, արև շատ։ Ինքը ինչ են ստեղծել։ Էությամբ, կներեք, մի վարկյան ասեմ, ինքը էությամբ ինքը փակ մարդ ա։ Ինքը ամեն մեկի մոտ չի կարողանում իր կարիքները ամեն ինչը, չէ, ուրեմն բարձրաձայնի ասում եմ։ Էությամբ փակ մարդ չի լինում, բայց դառնում են։ Հա, գենետիկորեն չի կարող լինի խառնվածք փակ։ Հիմա ինձ հետաքրիր է որտեղ ա դառել տենց փակ։ Ինչ են քեզ ստիպել անել, որը դու չես ուզեցել։ Ուշքը։ Շքա տենց բան։ Ես երեխայի նկատմամբ ես կարծում եմ, մի գուցե պատասխանը եթերային չէ, դրա համար էլ տղան չի հնչեցնում։ Մի գուցե չի։ Սեռական ոտնձգություն ա եղել քո նկատմամբ։ Ես կխնդրեի, ես հասկանում եմ, դուք հրաշալի մասնագետ եք, բայց ես կխնդրեի տաղավարից դուրս այդ մասին զրուցենք։ Ես էլ կմիանամ ձեզ, ես հասկանում եմ, դուք ուր եք տանում այս ամենը, բայց միգուցե խնդիրը շատ ավելի խորքային է ու բարդ է, որի բնական է, եթե այդքան բարձրիներինք այդքան խնամքով չէր թաքցնի։ Լավ, շատ բարի, կհետևեմ ձեր խորհրդին, հետո մենք կփորձենք երևի։ Կարելի է փոխել եք բնակության վայրը, փոխեք, ասենք այդ ընտանիքից մի քիչ հեռու գնաք ապրելու։ Մենք ունեն չի, որ իրան շատ մոտ ենք ապրում։ Մենք հերու ենք ապրում, բայց նույն քաղաքի մեջ։ Նկատի ունի փոխեք մարզը, քաղաքը, շրջանը, ընդհանրապես ոչ մի շփում չլինի։ Մեր Հրազդան քաղաքում բավականին վարձակալության բնակարանները մի քիչ թեթև են։ Ես որ շատ կուզենայի Երևանում ապրեի, բայց այդ գումարը չեմ կարողանա տալ։ Հարգելիներս, ֆիքս եք, մեր Հրազդան քաղաքում ինչքան համարցակ երիտասարդ է։ Բրավո Կարեն ջան։ Կան այսօր ցանկությունդ ո՞րն է։ Ցանկությունս այն է, որ մայրս վերադառնար մեր հետ, գոնե մի քիչ փոխվեր մեր ընտանիքային մտորորդը, ավելի դեպի լավը, ու ինչ որ մեկը կարողանար ինձ օգնել, մի գուցե մի բնակարանի հարցով, քանի որ ես դիմել էի մեր քաղաքապետարան, խնդրել էի, գոնե ինչ որ հանրակացարանում մեկ սենյակ մեզ տրամադրեն, որ դա լինի մերը։ Մի քանի անգամ գնացի, տեսամ ինչ էին իրանք առաջարկում, որտեղ նույնպես շանը չես կարող պահել, քանդված պատեր եւ այլս, այդտեղ ոչ երեխո կարաս պահես, ոչ էլ մի կնոջ, որը խնամքի կարիք ունի, հիվանդ է ինքը, ուզենայի ինչ որ մի սենյակ, մի բան ունենայի, մերը լիներ, որ մենք կարողանայինք բոլորս այդտեղ միասին ապրեինք։ Դու պատրաստ ես աշխատելու, հոգալու բոլոր կարիքները, մինչեւ կմեծանա նաև եղբայրդ եւ կգա քեզ օգնելու։ Իմ 6-րդ զգայրանն ասեմ, թե աշխատանքային փորձս մի բան է հիմա ցույց տալիս, որ սա մեր վերջին հանդիպումը չէ կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Բայց այ աշխատանքային փորձը ցավոք չի կարողանում հուշել ինձ, թե ինչ ուղությամբ է շարունակվելու մեր եթերը հաջորդ անգամ։ Այսօրվա համար եկեք ասեմ այսքանը։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, եթե ցանկություն ունեք աջակցելու այս ընտանիքին, կանգնելով այս երկու երիտասարդ տղաների կողքին, նրանց մորը գուցե վերադարձնենք տուն։ Մենք սպասում ենք ձեր արձագանքին 060 50 33 17 ցտեսություն։